Խորանանդությունը ուրիշ բան է, խելացիությունը ուրիշ բան է, սրանք խառում են մեկը մյուսի են։ Ինչ կա կարա ժողովրդի խապես։ Մինչ հիմա լոզումներով են, մայիսի, գիտեք ինչ Սովետը չի պրծել։ Սրանք 24-ի մոտորով Մերսեդես են։ Հարտակին տեսքը փոխում են, իրանց կոմնա որ այդ Մերսեդեսը, բայց ցավոքան են մոտորը 24-ի է։ Կամ Մասկվիչի է։ Այդ մեր քաղաքական գործիչները մեծ մասը կոմսու կամսամոլեսներ են եղել, նույն սրիկաները ինչ որ այն ժամանակ էին, հիմա նույնն է եկել են հանկարծ մի օրվա մեջ, գիտեք ինչ, մի անգամ այն հայտնի ինտելեկտուալ վլասը, որ հայտնի աշխարհաճակ չտանգիստ է, ասեցին ինչից եք վախում, ասես նախիրային բնազդից, որ երեք հանկարծ սաղ չէին ավատում ասում, հանկարծ այդ նույն մարդիկ, որ պետք չէին ավատում ասում, նույն մոլագարությամբ սկսեցին հավատարար, ես եվ ամբողջից եմ վախում, վախում եմ, զզվանք կարիմ եմ եվ մոլերանդությունից, ֆանատիզմից սարսափելի բան չկա, ես որ նայ ահանգները ինչի հետևանք են, տգիտության հետևանք են, բայց որ մի երկու անգամ գլխի տալիս ես, երբ որ ցավը զգում ա, ոնց դա ելա, ես մի անգամ մշակեցի եվրոպաների, որովհետև գրտնակով խփում էի գլխին ու ինքը ասում է, որ աստված ես եմ, հետո երբ որ շատ ավելի ուժեղ խփեցի գլխին, ասի գուրացար աստծու ձավակս, ասեց այո, ասի ինչքան փող ես տանում, ասեց 500 դոլար, 500 դոլարը իրա որն է գծածի, որն է գծածի, որից հետո իհարկե գրտնակը ավելի ուժեղ սկսեց գործել, եվ հետո ասում եմ Վարդիկով մի աստանով դա հետ եմներից վազում էի, ճիշտ ասած կնոջն է ծեցեցի, միակ ինտելիգենտ լիներ որքը, եկել էին ուղիղ ճանապարհի վրա դնելու։ Ես ճիշտ ասած քնած էի, ես Ներմայանն եմ, որից քնած ժամանակ արտացում եմ, չէ, ուրեմն, չէ, ու ամեն, ես դպրոցից, ես դպրոցից ֆոբիա ունեմ, օրինակ դպրոցների կողքով եմ ասում, տասամիջոցի ամուն չեմ կարող անմսել, բավետը դպրոց չեմ ավարում, իսկապես չեմ ավարում, վեցը դպրոց եմ սովորել, երես ատեստատեր ժամանակին էին ժամանակ տասավորեց, ֆոբիա ունեմ հենց այդ աղմուկից, այդ նախիրային բանից, և ամենասարսափելի նախադասություն էին ձեր, որ ինչ սիրած ուսուցիչները միշտ ասում ենք, մենք ես ճիշտ ուրակացնենք։ Ինձ ես աշկեց, բայց կնամ հեռուստացույցով ամեն դեպուտատոր գալիս ասում այն, եթե դուք ինձ ընտրեք, ես ձեզ ճիշտ ճանապարհը ցույց կտամ։ Ուրեմն ամուսնու եմ քնեմ, բայց ես աշկեց արդեն սկսեց շարժվել ներվանությունից, էջանք զանգը տվեցին, հետե կորքին բարդ ու կնիք էին չէին է, կան ասին մենք էր ուզում ենք ճիշտ ճանապարհ գտնել, դե արդեն դա երևի պարանոյա է, ինչա, ես նարվեցի ասին մտցնեմ ներ, դուրը փագեմ զանգտան ոստիկանություն, ավելի վատման կներ, ինչ ասեի քնած եմ եղել, եկել է, դե ոստիկանները գոր զանգ է ձեռները, իրաք իրաց բանը, բերքը կստանային, դա, սրանք էլ կպատժվեին, բայց չդիմացա, որ գնացի խոհանոց պատասխանան կվարցի, տեսակինս խաճապուրի է, սարքե ու գրմանը դրած ալուրում, ես սենց հետերը սպահելով ենք, ասի ինձ ներողջի որ կազասեց երավայով կանույից, ու էս ոսքոր է խպեց, առակ ոսքոր է, հետո որնոց մատենց, եվրաշարժի ձեները կանց, ու տենց մինչև առաջի արկուտի,